պարուր սևակ, պատահաբար եմ պատահում կյանքում։ Միշտ էլ սիրացին պատահաբար եմ պատահում կյանքում, ու հրաժեշտ են տալիս սիրացին անհրաժեշտաբար։ Թե կուզես լրիր, թե կուզես ոռնա, թե կուզես ծամիր սեփական լեզուդ, թե կուզես խցիր բերանդ բարձով, թե կուզես ոտքով հարվածիր բարձին, հավատացյալ ես, հայհոյ իր Աստծուն, հավատացյալ չես, Աստծուն հավատա։ Թե կուզես ուզիր էլ չուզել իզուր, թե կուզես ուզիր էլ չապրել իզուր, ու եթե կուզես ապրել այս է հենց, և սերն իսկական հենց այս է որ կա, պատահաբար ես պատահում կյանքում, անհրաժեշտաբար հրաժեշտ տալիս։